Լույս Արևելքում միսիոներական միությունը ներկայացնում է Չարլզ Սպերջեն։ Այս հիվանդությունը մեռնելու համար չէ։ Հովհաննես 11:4։ Մեր Տիրոջ խոսքերից մենք սովորում ենք, որ հիվանդությանը սահման կա։ Այն կարող է հասնել որոշակի կետի, որից այն կողմ չի կարող անցնել։ Ճիշտ է, Ղազարոսը պետք է անցներ մահվան միջով, սակայն մահը չէր նրա հիվանդության վերջնակետը։ Բոլոր հիվանդությունների մեջ Տերն ասում է ցավի ալիքներին. «Մինչև այստեղ գաք և էլ չանցնեք»։ Հոբ 38:11։ Նրա մշտական նպատակը ոչ թե իր ժողովրդին կործանելը, այլ նրանց խրատելն է, այնպես որ իմաստությունը ջերմաչափը կախում է հնոցի բերանին և վերահսկում ջերմաստիճանը։ Սահմանը որոշված է հիվանդության բոլոր բնորոշիչների վրա։ Նախախնամության Աստվածը սահման է դրել հիվանդության ժամանակին, ձևին, ինտենսիվությանը, կրկնողությանը և հետևանքներին։ Սրտի յուրաքանչյուր տրոփյունը կանխորոշված է, յուրաքանչյուր անքուն ժամը նախասահմանված է, հիվանդության յուրաքանչյուր կրկնությունը հաստատված է, հոգու յուրաքանչյուր ընկճվածությունը կանխատեսված է և սրբագործող յուրաքանչյուր արդյունք հավիտենապես վճռված է։ Ոչ մի մեծ կամ փոքր բան չի վրիպում նրա ձեռքից, ով գիտի մեր գլխի մազերի համրանքը։ Սահմանն իմաստությամբ համապատասխանեցված է մեր կարողությանը, նախատեսված ավարտին և բաշխված շնորհքին։ Դժբախտությունը պատահական չի գալիս։ Գավազանի ամեն հարվածի ծանրությունը ճշգրտորեն չափված է։ Նա, ով չի սխալվել ամպերը կշռելիս և երկինքները տարածելիս, չի սխալվում նաև այն բաղադրիչները չափելիս, որոնք հոգիների բժշկության դեղատոմսն են կազմում։ Հնարավոր չէ, որ մենք չափից ավելի երկար տառապենք կամ չափից ավելի ուշ հանգստանանք ցավից։ Սահմանը նրբանկատորեն է որոշված։ Երկնային վիրաբույժի դանակը երբեք ավելի խորը չի կտրում, քան անհրաժեշտ է։ Նա ի սրտե չի նեղացնում և տրտմեցնում մարդկանց որդիներին։ Ողբ 3:33։ Մոր սիրտը կարող է բացականչել. «Խնայիր իմ երեխային», սակայն ոչ մի մայր ավելի մեծ կարեկցանք չունի, քան մեր ողորմած Աստվածը։ Երբ մենք գիտակցում ենք, թե որքան համառ ենք, զարմանալի է, որ Աստված ավելի սրասայր դանակ չի կիրառում մեր նկատմամբ։ Մեզ համար մեծ սփոփանք է այն միտքը, որ նա, ով հաստատել է մեր բնակության սահմանները, Գործք 17:26, հաստատել է նաև մեր նեղությունների սահմանները։